Մեկնարկում են միջազգային բանակային խաղերը, տանկային բիատլոնի հայ մասնակիցների նախապատրաստական վերջին մարզումների մասին մեր Մոսկովյան Ալաբինոյից պատմում են մեր գործընկերները։ Զինվորական երթում են տվել պատվոպահականները։ Զինուժի տեսախցիկն արձանագրել է հայկական բանակի այցեքարտը համարվող ստորաբաժանման նորեկների հանդիսավոր արարողությունը։ Հաղթահարելով արգելքները, ռազմական համալսարանն ընդունված կուրսանտները ճամբարային հավաքի շրջանակում անցնում են զինվորական դառնալու պատվաբեր ու պատասխանատու ճանապարհը։ Եվ անմահ հերոսների շարքից զինուժի օբյեկտիվում սխրանքներով հավերժացած լեյտենանտ Կիրակոսյանի պատմությունն է։ Դիտեք զինուժի եթերում շաբաթ ժամը 21:40-ին։